Եվ կրկին քեզ վստահեց ժողովուրդը։ Հարգելի վարչապետ Նիկոլ Փաշինյան, ամեն օրդ բարով բացվի, տարիքս թույլ է տալիս դույով դիմել և ողջունել մեր ընդհանուր հաղթանակը։ Դու իմ վարչապետն ես։ Այսպես ասել եմ 2018-ին, երբ համայն հայ ժողովրդով քեզ վարչապետ կարգեցինք։ Հիմա էլ քո և մեր երկրորդ հաղթանակից հետո էլի ասում եմ, դու իմ վարչապետն ես։ Դու չվախեցար վստահության հարակվեից, ինչից ժամանակին վախեցել էր իշխանությունը զավթած Քոչարյան Ռոբիկը։ Քո պարագայում վստահության հարակվեն արտահերտ ընտրություններ, որի արդյունքում վերընտրվեց իր վստահությամբ, ժողովրդի տված ձայների բացահայտ առավելությամբ։ Կգա ժամանակ, երբ բացափի պես կպարզվեն 44-օրյա պատերազմում հայ ազգի, հայ քաջազուն զինվորի հանդեպ դավաճանության մանրամասները։ Կպարզվեն նաև այդ դավադրությանը մասնակից արցախցի և հայաստանցի հայ ազգի ներքին դավաճանների անունները մեկ առ մեկ։ Սպասում եմ այն երանելի ժամանակներին, երբ քեզ սխավության նոխազ դարձնողներից յուրաքանչյուրը անուն առ անուն կստանա իր արդարացի պատիժը, և դու արդեն ազատ և անխռով կշարունակես զբաղվել երկրի վերակառուցման բուն գործերով։ Երկիր, որ քեզ բաժին հասավ քանդված, թալանված, ամեն սրբություն ոտնահարված վիճակով։ Դրանք մեր երկրի ներքին դավաճանները, որ Ղարաբաղյան մաֆիոզ կլանի սերմերից մեր երկրում աճած մոլախոտերն են, այն սրիկատականքներն են, որ ոչ նամուս ունեն, ոչ թասիբ ու ոչ էլ հայրենիք, բայց դրանք, հարգելի վարչապետ, դեռ շարունակելու են իրենց խարդավանքներով և նենգությամբ քեզ խանգարել։ Դրանք, որ նախկինում ժողովրդից մերժված մի քանի հոգու կաշառքով խցկեցին ազգային ժողով, դեռ շարունակելու են մեր երկիրը ներսից քանդելու իրենց դավադիր գործունեությունը։ Դրա առաջին քայլերը մենք տեսանք, երբ պիոնների կեցվածքով և աչպարարի վերնազգեստով և թաղային խուլիգանի պահվածքով թատերական ինչ-որ ծիծաղելի ներկայացում բեմադրեցին, և դեռ դուրս չեկած միտինգային իրենց կերպարից «հա, խոսում են, հա, մեղայ Աստծո, հաչան շներին հիշեցի»։ Բայց դե ինչպես ժողովուրդն է ասում, քարավանը շարունակում է գնալ։ Քո քարավանի հաստատուն ընթացքը, սիրելի վարչապետ, արդեն տեսնում և շնորհավորում են մեծ տերությունների ղեկավարները։ Հիմա, վարչապետ, Հայաստանի և Արցախի համար բախտ օրոշ շրջան է, և թափառող մտքերով ապրողներին իրենց իսկական տեղը ցույց տալու ժամանակն է։ Դու վստահ հենվիր, ամուր հենվիր քեզ մանդատ տված ժողովրդի վրա։ Հենվիր հավաքական նրա ուժի, նրա համառ կամքի, իր բարեկամին և թշնամուն արդեն չափազանց լավ զանազանողի վրա։ Հեղափոխությունը սկսելու առաջին օրերին դու աստվածային նեցուկ արդեն ունեիր, որին դու հենվեցիր և առաջացար, և հավաքական մի ողջ ժողովուրդ միացավ քեզ, միացան հայեր համայն աշխարից։ Աստված քեզ բերել էր փշալարերի ձերբակալությունների կալանավորման փորձարկումների միջոցով անցկացնելով, բերել էր մի քարուքանդ երկիր, և դու կարողացար ժողովրդին վերադարձնել իրեն պատկանող, բայց իրենից խլած հայրենիքը։ Դեռ շատ փորձություններ են սպասվում քեզ, վարչապետ, փորձություն հապկի հետ, որի այսօրվա ղեկավարը Հայաստանի սահմանի վրա Ադրբայջանի բացահայտ ագրեսիան համարում է սոսկ միջադեպ և ոչ թե ագրեսիա։ Քեզ փորձություն է սպասվում նաև արտաքին թշնամուց ավելի թշնամի ներքին տականքներից, որոնցից մի մասը ազգային ժողովում հենց առաջին օրվանից սկսեց և շարունակում է մեր երկրի ներսում անկայունություն սերմանելու դավադիր գործընթացը։ Մարտահրավերները շատ են, հեշտ չի լինելու, բայց մեր և քո հզոր կամքով, անդուր պայքարով մենք հաղթելու ենք։ Սարդարապատում տարած մեր հաղթանակի տեսլականը մշտական մնա քո հայացքում, վարչապետ, և մեր զինվորի հերոսական կերպարը քեզ ապավեն լինի, և բանակի հզորության մեջ տեսնենք մեր երկրի ապահովությունը։ Մեր նախկին ոչ բարով ղեկավարներն անտեսել են հայոց բանակը, թալանել են նրան հասանելիքը, աչքաթող են արել զինվորին։ Գիտեմ դժվար է, գիտեմ բազում են անհետաձգելի գործերը, բայց դե դու, վարչապետ, քո կամքով, մեր կամքով ընտրել ես շատ դժվարին մի ճանապարհ։ Այդ ճանապարհը շարունակիր անցնել նույն պատվով, հենարան ունենալով քեզ մեծ լիազորություններ տրված ժողովրդի սերն ու քեզ զորակցող նրա ուժը։ Հաջողություն քեզ ապագա կերտելու աստվածահաճոքով վեհ գործերում։ Մենք քեզ հետ ենք, և քո դեմ եղած ցանկացած դավադրություն ավարտվելու է ընդամենը, ինչպես Չարենցն է ասում, որպես մի քար նետված Արարատին։ Վերջում դարձյալ կրկնեմ, դու իմ վարչապետն ես, հավատով և սիրով, Ալիս Սողոմոնյան։ Ադրբեջանն ունի նպատակադրում վնասել Հապկի վարկանիշին, և ընդհանրապես Ադրբեջանի գործողություններն ուղղված են նաև Հապկի դեմ, և ուղղված են նաև ռուս խաղաղապահ առաքելության դեմ։ Մենք պետք է աշխատենք մեր Հապկի գործընկերների հետ, ասել է իշխող մեծամասնության պատգամավոր Ռուբեն Ռուբինյանը, ով այսօր ընտրվել է ԱԺ փոխնախագահ, իսկ մինչ այդ աշխատում էր ԱԳ փոխնախարար։
Երևի ապահովելու համար քաղաքական կապը ԱԳՆ-ի ինքնավար ղեկավարության եւ վարչապետի աշխատակազմի միջև որն անհաջող ավարտ ունեցավ նրա համար։ Անդրադառնալով հարցին, թե հստակ ժամկետ կա, որ եթե ՀԱՊ կչարձագանքի, Հայաստանը կարող է դիմել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ մյուս երկրներին, Ռուբինյանը պատասխանել է՝ հստակ ժամկետ չկա, ամեն ինչ կախված է զարգացումներից։ Միաժամանակ նա ասել է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու համար պետք է համապատասխան մթնոլորտ ապահովված լինի, աշխատանք տարվի։ Բացի այդ, կա քաղաքական եւ արտաքին քաղաքական պատեհության եւ նպատակահարմարության հարց, ասել է նա։ Իշխող մեծամասնության ներկայացուցիչի մանր գավառական շուստրիությունը աչքի է ծակում պարզապես։ Էլ ավելի հետաքրքիր է դրա ժամանակային կտրվածքը։ Հայաստանն ունի այդ ժամանակը, թե դա Բաքվի պատճառով անհարմար վիճակում հայտնված Ռուսաստանի ժամանակն է իր պլաններն իրագործելու համար, որի մեջ են մտնում Արցախի հարցի փակում նորինականացնելը, այսպես կոչված Ադրբեջանի որպես լեգիտիմության պետության Մինսկի խմբի չեզոքացումը, դեմարկացիոն կոմունիկացիոն եւ խաղաղության պայմանագրերը։ Իսկ այդ ժամանակն ունեն Մինսկի խումբն ու դրա արևմտյան համանախագահները, որոնք դեռ բաց են պահում հայկական իրավունքների եւ պահանջների դուռը Երևանյան վարչակազմի մերժումների պայմաններում։ Դատելով համանախագահների վերջին հայտարարությունից, որը կարող է վերջինը լինել, ընդհանրապես այդ դուռն արդեն փակվում է։ ԿՊ գործիչների աբսուրդը հասնում է գագաթնակետին եւ կարիք կա Նիկոլ Փաշինյանի անհապաղան միջական միջամտության իր դեմագոգիկ տաղանդի ողջ ուժով, քանի դեռ ուշ չէ։ Կայունության եւ խաղաղության բացված ճանապարհների իդիլյան քաղաքական անմեղսունակության հետևանք լինելուց բացի ուղիղ երաշխիք են թշնամուն դրանից բխող անձնական պատասխանատվությամբ ամեն զոհի եւ կորուստների համար։ Նյութի աղբյուրը Լրագիրը է։ Հայ-ամերիկյան հարաբերության նոր փուլ՝ հանդիպակաց նախաձեռնությունների ժամանակը։ Նշանակվեց ԱՄՆ-ում Հայաստանի նոր դեսպան Լիլիթ Մակունցը։ Այդ նշանակումը դեռևս ոչ պաշտոնական տեղեկատվության մակարդակում առաջացրել էր հանրային բուրըն արձագանքներ ամենատարբեր գնահատականներով։ Առանցքային նա իներ, որ հեղափոխությունից հետո մշակույթի նախարար նշանակված 2018 թվականի դեկտեմբերի արտահերտ ընտրությունից հետո Իմ քայլը խմբակցության ղեկավար եղած Լիլիթ Մակունցը մի կողմից կադրային դիվանագետ չէ, մյուս կողմից էլ չունի քաղաքական գործունեության այն փորձառությունը, որը նրան թույլ կտա աշխատել Հայաստանի համար գերկարևոր այդ ուղությամբ։ Այդ ամենով հանդերձ, սակայն, այդ հետագիծը եւ կադրային դիվանագիտության եւ քաղաքական մեծ փորձառության բացակայությունը դեռևս չեն կարող լինել աներկբա արդյունավետության մասին խոսելու նախադրյալ։ Դրանք կարող են լինել որոշակի կասկածամտության կամ մտահոգ դիտարկումների կամ հարցադրումների առիթ, սակայն ամենևին ոչ մի արժեք ձախողման ավանսով նախադրյալ։ Ավելին, Մակունցի նշանակման հարցում նշվարվում է, կարծես թե, մի բավականին առանձնահատուկ հանգամանք։ Նրա քաղաքական նշանակման էական գործոններից մեկը թերևս վարչապետ Փաշինյանի համար անձնական վստահելիության հարցն է, ինչը թերևս հուշում է, որ Երևանը քաղաքականապես կարևոր է գնահատում հայ-ամերիկյան հարաբերությունը պատասխանատու եւ թերևս պատմական ներկայիս փուլում։ Ավելին, անձնական վստահելիության այդ գործոնը թերևս հայ-ամերիկյան փոխհամաձայնեցված գործոն է, որը կբարձրացնի փոխադարձ վստահելիությունն աշխատանքում։ Իսկ թե ինչու այդ գործոնը կարող է կարևոր լինել հայ-ամերիկյան հարաբերության համար, հատկապես ներկայիս բարդ աշխարհքաղաքական եւ ռեգիոնալ շրջափուլում, թերևս չունի ավելորդ մեկնաբանությունների կարիք։ Ներկայումս դեսպանի պաշտոնական նշանակումով մեկնարկում է անմիջական աշխատանքի փուլը, այն անկասկած լինելու է շատ բարդ, հաշվի առնելով նաեւ հայկական որոշակի գործոններ կապված այն հանգամանքի հետ, որ ԱՄՆ հայկական համայնքի կարևոր կազմակերպություններից շատերը ՀԴ-ի շրջանակում են, իսկ Դաշնակցությունը Հայաստանում ունի հայտնի դիրքավորումը քաղաքական մեծամասնության հանդեպ։ Այստեղ շատ կարևոր է, թե արդյոք երկուստեք կլինի առնվազն այդ դաշտում վերկուսակցականության կամ վերներքաղաքականության գիտակցումը, եւ Հայաստանի նոր դեսպանի հետ գործակցության հարցում ԱՄՆ-ի հայկական այդ կազմակերպությունները մի կողմ կդնեն Հայաստանի ներքին քաղաքական խնդիրները, իսկ եղած տարակարծությունները կքննարկեն առավելագույնս անաղմուկ մեխանիզմներով։ Միաժամանակ հասկանալի է նաև, որ համաշխարհային վերափոխումների շրջափուլում շատ կարևոր է, որ ԱՄՆ-ում իհայտ գան հայկական մեծ ռեսուրսի կազմակերպական նոր մեխանիզմներ, ոչ թե եղածին փոխարինելու, այլ եղածը համալրելու, թե գործիքակազմը, թե օրակարգը հարստացնելու իմաստով։ Ընդ որում, շատ կարևոր կարող է լինել, որ նախաձեռնությունը գնա ոչ միայն Երևանից, այլ գա նաև ԱՄՆ հայկական շրջանակներից, թե ինքնակազմակերպման, թե դրա միջոցով Երևանին հայ-ամերիկյան օրակարգը համալրելու առաջ
առաջարկներ ներկայացնելու իմաստով։ Նյութի աղբյուրը առաջինն է եմ։ Ղրիմը երբեք Ռուսաստանի տարածք չի լինի, Զելենսկի։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ղրիմը երբեք Ռուսաստանի տարածք չի լինի։ Այս մասին նա ասել է Դոմ հերոստալիքին տրված հարցազրույցում։ Դա նրանց հողը չէ, նրանց սերունդներն այստեղ չեն մեծանա, և նրանց երեխաները մեր հողի համար չեն մեռնի, այն երբեք ռուսական տարածք չի լինի։ Հայտարարել է նա հավելելով, որ թերակղզու վերադարձն Ուկրաինային ժամանակի հարց է։ Զելենսկին վստահ է նաև, որ ոչ ոք չի կարող Ղրիմը սիրել այնպես, ինչպես դա անում են ուկրաինացիները։ Ավելի վաղ Ուկրաինայի նախագահը հայտարարել էր, որ անում է ամեն ինչ Ղրիմը վերադարձնելու համար։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Անդրանիկ Փիլոյանը նշանակվել է ԱԻ-ի նախարար։ Հայաստանի Հանրապետության նախագահը հրամանագիր է ստորագրել, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը համաձայն սահմանադրության 150-րդ հոդվածի, Անդրանիկ Փիլոյանին նշանակել արտակարգ իրավիճակների նախարար, նշված է տեքստում։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Տիգրան Խաչատրյանը նշանակվել է ֆինանսների նախարար։ Հայաստանի Հանրապետության նախագահը հրամանագիր է ստորագրել, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը համաձայն սահմանադրության 150-րդ հոդվածի, Տիգրան Խաչատրյանին նշանակել ֆինանսների նախարար, նշված է տեքստում։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Ադրբեջանը չի կարող ցանկացած պահի մտնել Հայաստանի տարածք։ Ռուբեն Ռուբինյան։ Ադրբեջանը չի կարող ցանկացած պահի մտնել Հայաստանի տարածք, և դա ապացուցվել է մեկ շաբաթ առաջ Գեղարքունիքի մարզում տեղի ունեցածով, երբ մեր զինված ուժերը փայլուն կերպով դիմակայեց հարձակմանը։ Ինչ վերաբերվում է Սև Լճին, Գեղարքունիքին և մյուս հատվածներին, ադրբեջանական զորամիավորումները այնտեղ գտնվում են ապօրինի և պետք է այնտեղից դուրս գան, ազգային ժողովում հայտարարեց փոխխոսնակի թեկնածու ԿՊԱ-ական Ռուբեն Ռուբինյանը, երբ պատասխանում էր «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանի հարցերին։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Վահան Քերոբյանը նշանակվել է էկոնոմիկայի նախարար։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հրամանագիր է ստորագրել, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը համաձայն սահմանադրության 150-րդ հոդվածի, Վահան Քերոբյանին նշանակել էկոնոմիկայի նախարար, նշված է տեքստում։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Նախագահական նստավայրում տեղի է ունեցել սնանկության դատարանի դատավորների երթման արարողություն։ Նախագահական նստավայրում Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի մասնակցությամբ այսօր տեղի է ունեցել սնանկության դատարանի դատավորներ Սերինե Խաչատրյանի, Լիաննա Հարությունյանի, Նելի Հարությունյանի և Լիլիթ Սաղոյանի երթման արարողությունը։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է նորանշանակ դատավորներին, մաղթել հաջողություններ և հույս հայտնել, որ նրանք անբասիր կկատարեն իրենց պարտականությունները։ Նյութի աղբյուրը առավոտ է եմ։